Բարի լույս սիրելիներ, այսօրվա ընթերցումը ելք գրքից է, որտեղ պատմվում է, թե ինչպես Մովսեսը տեսավ վարվող մորենին և մոտեցավ, որպիսի հասկանա, թե ինչ է կատարվում այնտեղ։ Եվ երբ Աստուծո պատկամը ստացավ, որ պիտի գնա և Իսրայելի ժողովրդին դուրս բերի Եգիպտոսից, հետևյալ հարցը տվեց. Ես կգնամ Իսրայելացիների մոտ և նրանց կասեմ. Ձեր հայրերի Աստվածն է առաքել ինձ ձեզ մոտ, և եթե նրանք հարցնեն ինձ, թե ինչ է նրա անունը, ես ինչ պատասխան տամ նրանց, Աստված ասաց Մովսեսին. Ես այն Աստվածն եմ, որ է, և ավելացրեց, այսպես կասես Իսրայելացիներին, որ Էն առաքեց ինձ ձեզ մոտ. Աստված դարձյալ ասաց Մովսեսին, այսպես կասես Իսրայելացիներին, ձեր հայրերի Տեր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածն է առաքել ինձ ձեզ մոտ. Այս է իմ հավիտենական անունը, որ հիշատակ է ազգից ազգ։ Երբեմն հարց է ցագում, ինչ է Աստծո անունը։ Սակայն սիրելիներ, հավատացեք, որ այդքան էլ կարևոր չէ, որովհետև Աստված մեկն է, և նրա անունն էլ առավել ևս պետք չէ, որ մեզ հայտնի լինի։ Էն է հավիտենական Աստվածը։ Սակայն Աստված ճանաչության մեջ չափազանց կարևոր է փաստորեն հայրերի Աստծուն ճանաչել, Աբրահամի, Իսահակի և Հակոբի Մովսեսի պարագային։ Մենք էլ, որպես հայ ժողովուրդ, պիտի ճանաչենք Սուրբ Թադեոսի, Սուրբ Բարդուղմիոսի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի, Սուրբ Հովան Մանդակունուս, Հովան Օձնեցու, Ներսես Շտորալու, Գրիգոր Նարեկացու, Մովսես Տաթևացու, Գրիգոր Տաթևացու, մեր հայրերի Աստծուն, երբ մենք կարողանանք մեր հայրերի միջոցով բացահայտենք այն Աստծուն, որ մեր հայրերին տվել է մեզ, մենք կճանաչենք ճշմարիտ Աստծուն։ Հետևաբար այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է փնտրել Աստծո անունը մեր հայրերի մեջ, նրանց թողած ժառանգության մեջ, այն կյանքի մեջ, որ նրանք ժառանգել են մեզ որպես քրիստոնյական կյանքի ճանապարհ, այդ դեպքում միայն ճշմարիտ Աստված կբացահայտվի մեզ։ Աստված օրհնի ամենքիս։